Հարցացումը բնականաբար չի նշանակում, որ մենք ենթադրում ենք, որ դրոշներից տեղ վարձած լինելը օգնելու ամեն ինչ-որ հատուկ ռազմական պաշտպանություն տալու եւ այլն։ Սա ուղղակի արձանագրությունն է մեր տնօրենների խորհրդի որոշման երկարատև քննարկումների արդյունքում։ Մենք դրոշների Հայաստանի Հանրապետության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների դրոշների բարձացնելով արձանագրում ենք մեր որոշումը, որ մենք ստերից տեղ չենք գնալու եւ շարունակել ենք գործարանի կառուցումը։ Մեզ այստեղում լինելու, գործունեություն ծավալելու, որևէ բան կառուցելու եւ չկառուցելու, համաձայնվելու եւ չհամաձայնվելու միակ օբյեկտը Հայաստանի Հանրապետությունն է։ Եվ Հայաստանի Հանրապետությունից մենք ունենք այդ թույլատվությունը եւ ցանկությունը եւ օրենքով սահմանված բոլոր փաստաթղթերը այստեղ կառուցելու գործարանը։ Ինչ այդ առանց նահատուկ այդ կարիքը երևի թե չենք զգացել, ավելորդ մեկնաբանություններից խուսափելու համար հատուկ արձանագրում ենք մեր մասլեն առաջի կրակոցից հետո, չեն դադարել, երեկել են եղել, դրոշների բարձացումը զուտ հոգեբանական գործոն կարող ունենալ իրանց վրա, այդքան է։ Մենք շարունակելու ենք աշխատանքները անկախ կրակել չկրակելուց։ Այս տարածքում պետք է անենք եւ կառուցենք գործարանը։ Կրակելուց ինչ որ մի պահի մեկը իրենք հասկանալու են, որ մենք չենք գնալու եւ այդ խաղի այդ կանոններով չենք խաղալու։ Աշխատակիցների անվտանգությունը ինչ որ կերպ ապահովում է։ Ունենք որոշակի փոփոխություններ անվտանգության ոլորտում մեր մոտից արված, որի մասին չեմ ուզում բարձրաձայնել։ Աշխատանքն իմացանք, որ երեք ադրբեջանցիները գիրախավորում են զողերը, հա, որտեղ պետք է բարձրացնեին։ Դա հաստատում եք այդ դերությունը։ Ադրբեջանցիները 3 գիրախավորել են մեր կրանը, որի միջոցով մենք բարձրացնում ենք զողերը։ Մի քանի կրակոց ունեցել ենք դեպի։ Այսօր չկա, փաստացի դրոշներն էլ բարձրացվեցին։ Դե ձեր ներկայությունը բան անում, զսպում է այդ պրոցեսը։ Ենթադրում եմ իրենք, տեսեք, մի քանի օր առաջ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը ժխտել էր այդ փաստը, որ իրենք կրակում են գործարանի ուղղությամբ հենց եւ քաղաքացիական անձանց, եւ ձեր ներկայությունը այսօր զսպող բանա գործիքա, որպեսզի կարծում եմ իրենց մտածելը, որ չարձանագրվի այդ փաստը կրակոցի։ Հատուկ ուզում եմ շեշտեմ, որ բոլոր կրակոցները արձանագրված են տեսա եւ ֆոտո նյութերով, եւ մենք դիմելու ենք միջազգային հնարավոր բոլոր մարմիններին եւ օգտագործել ենք բոլոր գործիքները, թե Հայաստանի Հանրապետության օրենսդրական դաշտում, թե Եվրոպական Միության, թե Ամերիկայի Միացյալ Նահանգների, որպեսզի իրենք հասկանան, որ ցանկացած կրակոց չի մնալու անպատասխան, թե օրենսդրական եւ հուսով եմ նաեւ թե պաշտպանական դաշտում։ Պարոն Հակոբյան, անցյալ շաբաթ այստեղ էին այցելել դեսպաններ, Հայաստան արտահարձակ բանակիտական կորպուսի ներկայացուցիչներ։ Դա այցից հետո, հա, արձանագրությունները փոխանցվեցին, համապատասխան գնահատականներ տրվեցին, այդ մասով դուք ինչից եք տեղյակ եւ դա զսպող ինչ որ որոշակի ազդեցություն ունեցավ հակառակորդի վրա, թե ոչ։ Դեսպաններ, դեսպանատան ներկայացուցիչներ, դեսպանների այցելությունից հետո իրենք որոշակի ռեպորտինգ ունեցել են, թե չէ չգիտեմ, տեղյակ չեմ։ Բաց աղբյուրներից մի քանի հայտարարություններ տեսել եմ ինքս, դուք էլ եք տեսել, Ֆրանսիայից եղավ, մինչև այդ Ամերիկայից եղավ հայտարարություն եւ այլն։ Եթե գալիս եք ճանապարհին, տեսակ նաեւ Եվրոպական Միության դիտորդական առաքելության մեքենաները, իրենք մի քանի անգամ եղել են ստեղ եւ իրենք նույնպես մշտադիտարկում են անցկացրել, փաստավավերագրական նյութեր են հավաքել, ինչ բաց դրված։ Այդ օրը կրակել էին պարոն Հակոբյան դեսպաններից հետո, հա, երբ երեկոյան ուշ, այո, կրակել։